Արտաշատ Մուշեղյան, հետք ինտերնետային թերթ, շարունակելով մանդատների թեման, պարոն նախագահ, ցանկանում եմ հարցնել, թե անձամբ դուք պատրաստում եք վերցնել ձեր մանդատը, եւ ես մեկ հարց, եթե պատրաստում եք վերցնել մանդատներ ընդհանրապես ամբողջ Դաշինքը, ապա ինչ պահանջով եք դիմում սահմանադրական դատարան, արդյունքները վերանայելու, վերահաշվարկ տանելու, անվավեր ճանաչելու, երկրորդ փուլի համար, չգիտեմ ինչ պահանջով եք դիմելու սահմանադրական դատարան, շնորհակալություն։ Բայց այդ երկու հարցին չի եք իրար հետ կապում։ Իրար հետ ընդհանրապես կապ չունեն այդ երկու հարցը, ուրեմն երեք նաև այդ հարցը մեր թիմակիցները ինձ տվեցին, ես ինքս գործադիրի մարդ եմ, ես օրենսդիր մարմնում ինձ լավ չեմ պատկերացնում, ավելի պարզ ասեմ, եւ մեր թիմում տարբեր կարծիքներ կա, մի մասը խորհրդարանի հնարավորություններ եւ ամբիոնը օգտագործել քաղաքական աստիճանի աբսուրդի հասցրած ուղղակի խաթարել ուղղակի մեր շտաբերի աշխատանքը, եւ դա բազմաթիվ ավելի չգիտեմ ինչ, այդ աստիճանի աբսուրդի հասցրած ուղղակի քայլերով փորձում են խաթարել ուղղակի մեր շտաբերի աշխատանքը, եւ դա բազմաթիվ 60-ից ավելի մարդ բերման են ենթարկել մեր պատասխանատուներին տարբեր տեղերում, և նպատակը մեկն էր, այդ մի քանի ժամվա ընթացքում ուղղակի հաթարել այն գործունեությունը, որը շտաբները պետք է անեին։ Ներողություն ձեր հարցի վերաբերյալ, այսօր երկրորդ կեսին մենք հրավիրել ենք բոլոր մեր շտաբերի եւ ենթաշտաբերի ղեկավարներին, որոնք հավաքագրել են այդ խախտումների ցանկը, որպեսզի ամփոփենք այդտեղից գեներացնենք անհրաժեշտը, ինչը որ կարող ենք դիմել, եւ ՍԴ և դրանից հետո մենք կայացնենք որոշում, քանի որ ամեն վարկյան, ամեն ժամ մենք ստանում ենք տեղեկատվություններ տարաբնույթ խախտումների վերաբերյալ, մենք դեռ չենք ամփոփել և չենք ընդհանրացրել այդ ամեն ինչը, համար մենք երևի թե գրեթե վաղ արդեն կունենանք հստակ այդ ցանկը, որով դիմելու ենք ՍԴ-ը։